Ես սկսում ենք այս ձևով տեսանյութային նկարում Ալեքսը ջղայնացրեց գնում ահոց մոտ հենց գիտեր տեսար Նիկա ինչ արավ տեսավ հերն էլ ինձ պաշտպանեց ասում է չի կարելի թողեց գնաց թող գնա ու իմանա որ ճիշտը տենց է թե չէ շատ են երես տալիս առավոտ բարի լույսա անկողիններն են հավաքում տանը մեն մենակ ենք ընտանիքով ու սենց պայքարա գնամ մի հատ առանձին տեսանյութ էի նկարում տպավորություններից մասին ինչ էի գնել եւ այլը եւ այլը երեք մի հատ չորտիկ էինք առել դու տեսար Նիկա էլ չորտիկը Արե ցույց տու պապա այն շորտիկը Ցույց ես տալի թե ես ցույց տամ Հա Խրովելա Այդպես ձեր սիրելի Ալեքսա Դե լավ ես ցույց կտամ Կամ էլ ես ա կտամ ենք խանութ հետ կտանք Վերջապես Գալիս ես ցույց տաս Հա Տիալի Տիալի Դա պապայն էլ ցույց տու բաժանորդներին էլ Քերին էլ կջղայնանա քու վրա, քերին որտեն ա պապան քու վրա, խոսմա, հետ չմտածես, որ քեզ կպաշտպանի, տեսա քերես տալը ինչ անում, ցույց ես տալի, տար պապային ցույց տու հետո բաժանորդները, տար, գնա, պապան բալկոնում ա, Ցույց տուր դե։ Այդ էն ցույց տուր։ Դե հակի հակի տենա։ Համաձայն ես։ Հակնում ես։ Հակի։ Ատքան շուրտ եք էիր ուտում, հա։ Դե վերջապես կթան։ Ծաղլյուդինով ու կիրով ման է կանք մի շորտիկ չկտա։ Շարկ էտ նշտեց։ Ես մերն ա, դե դու զավյակցով տամ։ Հատը չէ տշնիկ ըտ բարել ա։ Ոնց բարել ա։ Այդ էց բարել ա։ Անով կցեմ սիբիր է, նորը կարտ։ Աստեղից ավարել, այ, ստեղից ավարել։ Աշրա հետ չունեմ։ Դե թող։ Իմնա բան, իմնա։ Այ, քոնը փոփեն, դի։ Ապա հերախոսը քթի։ Շորտի դան հակի մի հատ տենա։ Շնակում ա։ Հա՞։ Շնակում ա։ Այ, դեքա։ Nasıl? Çiğ, Բա դու որտեղից ես անոր վառելա։ Է, տանա ասա, բելինի տա։ Էլոր նորով կարծի տանի ասա։ Ես հակինը։ Մեր կապիշոն էր կա։ Կապիշոն չէ, կապիչ։
Ես քեզանից կներանամ, որ դու ջղայնը արի, ես քեզ ասել եմ, դու ինձ գիտեիր պապան կը պաշտպանի։ Ես ուրիմ քերին ժանգերին, ահա Նիկա, այ շատ լավ, ես ուրիմ ժանգերին ինձ քերակին ու ասել, լավ է չէ, բաբան ես ֆոտով բանալ, գնա պապային ցույց տուս, բանալ խոթելա, ես ուրիմ ժանգերին ինձ քերակին ու ասել, հա չէ, չէ, ասեք դու, բանաս ինձ քերակերը Ասնա զանգելու Ինգա քերակինին ասեմ հասեք տուն մամաս նարվել է գերելա Մամաս պետք է քչել Լավ է չի Բարո մաքի լավ Մամաս վարվել լավ վարվել Չի բարվել Դա լավ ուրիշ կդնի Սկոպած ճարեմ ախը քչեմ է Ինչի տակ է Այնա հենց է չափը շատ Գամես շատիշ մի կքչում եմ ախը Գամեր էլ մի սկսի Ես աշար ես աղում եմ Հայք ճան այսօր մեր վերջին օրն է, որ մեր պապան մեր հետ է Ես ատնում եմ սարակ Վաղն արդեն գնալու է իր գործին, հլա այսօր էր գնալու Հլա այսօր էր մնալու, գնալու, են էլ Այնիկա, ես ջիվանը կարանք պագենք Են էլ մի հատ իմ տղունն է եկելի, գինեմ իրան Ալեքս թող այդ բաների հետ գործ չունես։ Կպչացնես հեռախոսի բնիկը։ Մնաս մի հատ էլիքս մայկա կտնեմ։ Ում համար։ Քու համար։ Որտեղից։ Ուզում ես մայկեն եմ պապան եմ նրան կամ արավ։ Չէ, էլի կառնեմ։ Չէ, ես էս անարեքիս կասեմ իմ համար կառնի։ Ահա։ Մամ Այս կետով ողանով կարող է ես ուղղեմ, թե չէ։ Մամ, այն ինգը ուզում էր էր նարը կարուսկի արներ, այն էր դավիտքին ծսող է ծարներ։ Մենք մնացել ենք մենք մեր ոնցով, մեր ընտանիք, որով հետև։ Բասիք նյան մայքը հակնեմ, դու ունես են ծարավով այմ ու Հասը շատ սիմուլ է, իրավոր, ասեսի քոյդ նկարվ է, ես ակերի իշկ ասեմ, բարպան ես հետ ասկպրեմ, ասմա ես ակերի իշկ ասեմ, մամա խրջով կարդեմ, ասմա արի հասի տում, մամաս մեր վերս կերել, հա, բա, ես ակերի իշկ ասեմ էր կարդեմ, բարպան ես ինչ այլ ասպասում, Ում ենք խիտ չունենք, ամեն ինչ էլ ինչ էլ ինչ էլ ինչ էլ ինչ էլ ինչ էլ Մամա գնամ են սերյակի շամայ հրավինակայք եմ մերը դենամ տեսակ չեն, ոգևորվեց, կերի իսկ ասեմ ասմա գզանգ եմ ինգա կերակի միսեք տասեմ շուտ հասի տում մեր վերս կերը Ասիս այդ դրա հետ չի սազա է, են ուրիշ պապային ասա սերի գույնը տա, սերի մայք է, դրա հետ հատքի։ Մենք էլ ինչ նախաճաշի հարցեր է լուծ եմ, ստեղ գնումներ է սեղիցույց տալիս է եկ բա։
կաղանդին, վերջապես կոշիկներ եմ գտել, հետո էլի մի հատ նախաճ արտնում եմ, հասկանալու ինչ ենք ուտում, ու դեռ կզրուցենք։ Ստեղ պատրաստել եմ մեր նախաճաշը, Երևիթը հենա վերջի նախաճաշն է, որ ընտանիքով ենք նախաճաշել, ու հետո արդեն բարի ճանապարհն ասելու։ Այս մամուս եգիպտացորենները գայծարի գործնա, հատիկան նույնպես, մնացածներ սեզոնային բնույթ գրող էլեկտրակաբաբից մի աննշան բան ամնացել, շատ համով էր ու շատ լավն էր։ Ահան, Հեք ջան, ուրեմն նախաճաշեցինք, ընտանյոթան վերջ, հիմա ստեղ այս հենց համողություններ ունեմ, ուզում եմ Լվոնը համեղապս է պատրաստեմ, որովհետև հեսա մեր ինգայի գալու ժաննա, ինքը որ գործի ագնը, անը կպած խանութ կա, ընդեղ աշխացը, ու վերջ էլ գիտեմ գալուա կոֆ է խմելու, ես էլ ասի սրանք ինչ ունենք, չունենք, լվանանք, ու համել, ինձ այս իրա համնել է հետաքրքի, հլավոր սմայլիկը չեմ պոգմ, որովհետև ուզում եմ խոհանոցային էջ ու մսել խոլովակ տեղադրեմ, որ սենց շատ բարձի թողի վիճակըմ չմնա էլի, հա, ըխեք ստեղի նեկտարինի համնուր, մեր նեկտարինուր, վերջը, երեկ մամայի հետ խոսում ենք, ասում եմ գիլասկար 500 ռուբլի, ասում եմ մեր մոտ 1200 դրամ, ասավ 300 դրամ, ասավ, թե մամաս գիտեք առնումա ամենա լավ է էլի, հասանակը չի առնար, մի հատ անջատ եմ, մրգերի համեղապս է պատրաստեմ, հետո բնականաբար ձեզել եմ հյուրասիրելու, ներս չէ էլի սենց մենակ-մենակ ենք ուտելու։ Նայեք ես ապսը ամանի սրպիշներն ես էլ Ալեքսը սպերել է, իրանն էլ աստեղ կախել, վերջն այս Ալեքսը, վերջը։ Այս իմ լվացած ամանն է, նա ես աշղթելու եմ, տեղավոր եմ։ Ստեղ ուրեմ նենչում եմ դնելու, այսա ծույց տամ, ու էլի այսօր առավոտից համորուս եմ հիշմ ու հիշմ, դե ինգ անտանը չեր, ես չեի ուզում էլի, էլ ավելի իրան ասեմ, որ վերջը հաճելի ձևով եմ ուզում, որ կակով է խմենք, ասի ոնց էլնի, էրեք դե ասեցի ամանչամանի տեղն ասա, մի ամիս ավել քեզ հյուր եմ, որ անընդհատ չասեմ ես ուրա են, ուրա են, ուրա, էտ ասավ, էսօր նայեմ եմ, ասում եմ համ մի կային, ասում եմ ինձ մի, ասմակ կոֆ է խմենք, ասում եմ ինձ մի կես ժամ 40 րոպե ժամանակ կտաս, մի հատ խոհանոցային էջի հմարել վիդյո դե սպանիր և այլս են սպաներ, ասում եմ էտա, ուզես ուզի, չես ուզում էլի ուզի, ու նայում եմ ամանների մեջ, ես ապսեն, իմ տանն էլ տեսաց գտնեք խոհանոցումս, էլի մորոս ձեռի գործնա, որ
ինչ բանա, չէ, մամայությունը, ինչ բանա նվիրված ծնողը լնելը, վերջը, սենց բան ես, շատ չասնեմ, որով հետև դուք ինքները դե, դենում եք մի հատ սրան էլ նվանանք ու անցնենք գործի, հետո էլի կհանդիպենք. Բարի, բարի լույս եմ ասում ձեզ բոլորիդ, բարին եմ մաղթում ձեզ բոլորիդ, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, բայց ինչպես տեսնում եք, իմ խոհանոցում չեմ, երևի թե դեմքիս լայն ժպիտից հասկացաք, որ կամ ինձ, սիրելիներս, այստեղ արդեն հասցրեցի, կտրտեմ, պատրաստեմ իմ համեղ ափսեն, մրգային ափսեն, չգիտեմ որքանով գեղեցիկ ստացվեց, ամեն դեպքում պատրաստեցի մեծ սիրով, բարձր տրամադրությունով ու ամառվա սուրճի ու շոգի հետ, չի խանգարի, օգտվենք նման համեղ ափսեից, մի խոսքով. Այսօրվա համար նախատեսեցի այսքանը, ձեզ ասում եմ լավ եղեք, առողջ եղեք, շնորհակալ եմ ձեր լավ խոսքերի, մեկնաբանությունների համար, իսկ մենք կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Եղեք ջան, այսենց համով, ափսեով սպասում ենք մեր ինգային, դրան ձեր չենք տալու, մինչև ինգան չգա, բայց դա չի նշանակում, որ մենք ամուսիններով չենք սրճելու, ստեղ կա ուրիշ միրգ, այսա մի քիչ, նորից կտրում եմ, սուրճը դնում եմ, թե չես խեղցնի կան մի կես ժամը սուրճի ասպասը, թե ես խոհանոցի նկարահանում եմ անում, բայց թե ինչ ամես առանց դրայլ չի իլնում, ինչ եմ ուզում, որ բաժանորդերից նխացած լնեմ, ակտիվ չլնեմ, կանի որ ընդեղից էլ աչէ, վաշը պոտեցի, ընդեղ էլ ակտիվության պետք ծուցադել, հիմա մի հատ սուրջ դնեմ, երևի թե ես կոմից դնեմ, տեսախացիկս, դուք էլ հիցեր է դրեք, դաք, ստեղի տարբերություն մենա, որ կրան թիգրով կարմենք կովը խմենք, իսկ ասեք, որ սիրունա չէ, իմ սիրուն մամայի նվերն է, հարսիկիս, իսկ ընդեղի մեր կալուգայի տանը չէ ստացվում, որ ինձ ենք հանանսող, որ այս լուցքի դավելը սանգիտանք եմ է կողցերին կերեք ու կազի համար նախատեսվատ ու չկը թանք, ստեղ սուրջ ենք տնա, ես արդեն իմ երկրորդն եմ խմա, հլադեր մի հատել ինգայի հետ կխմ է, նորից երևի պատրաստություն ենք տեսնելու, ամուսնյակ ես սստում է, ընկա մի քիչ,
Ուրեմն ապսեն կտրտելու ժամանակ, որ պատրաստում էի այն բացումուկ մանգոն փորձեցի, սովորականը դե ինձ ծանոթ էր, գիտեի, այն մյուսին ծանոթ չէի, նա արժեր 95 ռուբլի, ոնց հասկացա, այդ սմայլովն էլ, այսա, հեսա. Սմայլովն էլ, որ առել էինք, դա էլ արժեր 200 ռուբլի, եթե չեմ շփոթվում, բայց երևի թե կարողա, որ ես նրա համին էի սովոր, սա իմ համար անսովոր էր, ավելի շատ ինձ սա հիշացրեց մի քիչ սեխի համ, սեխախառը համ, իսկ այն մեկին երևի որ սովոր ենք, մի գուցե հենց դրա համար էլ ստացվեց, եսա մտքերից իմ ամուսինը շատ սիրմա տանձը, ես ու տղես, որ այդքան խնձոր են կուտում, ասմա, ոնց եք դուք այդքան խնձոր սիրը, սել ասմեն բատու, ոնց ես այդքան տանձ սիրը, սիրողական բանա, մանդարին մաքրենք, պարոն հարսիկի համար, սիրում, սիրում կտրտեցի, բայց ավելի ճիշտ խոհանոցի ջի համար, ասի թող թենց սիրուն լնի, հանվիդյո կլնի այսքան մրքի մեջ, համել հավես մի բան կլնի, ես ես պես, բա անանասի միջան է, սրսվում եմ անանասի պոչից մի հատ կարգի, առավոտից բան եմ հասանում, բայց գործը չի հատնում, իսկականից այդ տարբերակն է, արթնացել են, մինչև իրենց հետևից հավաքել են, մաքրել, Նիկա ատեղ ենք կոֆ է խմում, երևի տեղ խմենք, այդ չի նշանակը, որ իմ պարոնի համար սիրան ապսը չեմ սարքելա, չկատենց բան, շորի նման էլի, մի քանի ար ապրեցինք, ով եսա կթողի կգնա, հեղով ինչ, մմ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 
Pes. Gidelim biraz. Hortum kek. Eser mini yap. Ses tat tat. Eserlik ses gıda kapsayım. Mavesin çok. Sen mi yapsın? Kınatın sıfırı. Ne yapacağım? Hatta evi kısırıcam. Ha. Davna çe. Ես ես կտրի ասի սպասեմ քեզ դու գաս այդ մեկը Շո հիմի քերի դրված է Պերեց մերեց ինգազան գա Այդ հիմի սրանով ջուր ենք խմում Սիրելիներս Մեր օրը դա շարունակվում է։ Մենք դեռ տանը մենակ ենք։ Ասեցի մի հատ նմանատիպ ողցան պատրաստեմ։ Շատ համով է այս պղպեղները շատ շատ եմ սիրում իրանք շատ համով են ընդեղ լվածք ենք միացել Մենք կգրեք այդ ովքեր են այսենց համովություն սիրում այսօր ես պետք չեր էլ նմալ չէ մեկ մեկ որ Քեզ թվում ա թե պոչը կտրեց իր հավասար բայց էլի ա կտրելու կարի կլնա հմի ես պահը հենց էտ պահն է Alex, et dure pagi. As me me dure pagi. Ches pagi, kumalcan. Օրինակ իմ կովյականի
Ընդքերը մի քիչ ավելի լայնացնեմ, բայց թե տեսակ այսքանով այնքան միս բանջարեղեն ինձ գնես, որ կարոտել ես մի այլ կարգի տակ մի հատելքեր ենք Nothing. No hit. So not. First. Համով, հոտով, վիտամիններով, աղցանով պատրաստ է։ Սենոտպից կարերը թապեր։ Ընտրենք ոնց ասիլում ես պխպեղները, բայց թե են հողի մի համն ու հոտը լրիվ ու վիշակ հան սրանք, բայց ես դեպքում ես է լերի լավովատ չէ։ Հեղեք ճան։
չեք սա եմ կտրում հետո կարտոշկա ենք մաքրում սպասում Բացք ենք անում։ Ինչ բան։ Գործից հարուստ։ Ոչ այն թե արա։ Արդեն փորուզում եմ նկարը ու հիշում եմ, որ մի դեպք էսօրել եմ խորովազ նկարելու ասում եմ Վայանահիճով ախպորս ասում եմ ուզեմ էլ իբ գրեչկի պլավ եմ ասնա կգնաս ծերտանը կեպես ինքնալեկտիվ խոստացել է, որ ամեն օր խորոված է անել։ Հրատենան երբ դեն հոգնի իրարից, այդ խորովածներից, այդ գործերից։ Ասմա, ալան ու ճարկա աղի ինչ է, չէ, հիմի, ավեր իր ավքի չվեցնենք, պետ տեպնի կավորացնենք։ Ահա, սիրելիներս, ժամն արդեն երեկոյան կողմա,
մենք ահագին հասցրել ենք մեզ լավ զգալ, մերոնք գործից եկել են, ու ասում եմ, հաց եմ սարքել ընտանիքիս համար, ես անգամ իրոք տենց ա եղել, որովհետև միաժամանակ գիտեք էլի արդեն էլ չմարանա, լավ տեղը տեղին համով համով սարքել էի, տեսակ որ ընդեղ մի կան խոզի մի սունենք համե մեծ եվ այլն եվ այլն, բայց կանի որ մեր տան հարսը գործի էր, սենց ասեմ, էր եք մեր վեր նահագին գերա, ուրեմն թե պաղպաղակ շատ եմ սիրեմ, մեկ է համել մանգալ էի ուզում, մինչև աղբորուս մեզ պաղպաղակ տանել ուտացնելը, մինչև էրտել իզրուցում ենք, ասում եմ կարանք գնանք մարորդնի ուտենք, մեկ էլ այս աղբորուս գինը, ասում եմ մենք կարանք գնանք, ասում եմ բայց կեզ, ով բան ասավ, ես ուզում եմ մենք մերոնցով ընենք, դե ինքը գիտի էլի մենք իրար հետ թենց կատակներ շատ շատ ենք անում, մեկ էլ ասում եմ լավ, ես ձեզ կասեմ, էտա ես չգիտեի, որ ինքն էսօր գործի, ես նենց գիտեի, որ վաղնա ինքը գործի, ծողը սենց պտտեմ, մեկ էլ երեխեք ջան, առավ ու ծարտնել ենք բան, մուտ ես ենց անում ասմա, դեղ մի եսօր դուք կմնակ, դուք ձերոնցով, սենց նայում եմ, ասմ գործի ես, ասմա հա, ենա, որ պարտված չմնամ, ասմ եմ էլի, որ կմնանք մենք մերոնցով, սարքել էի մայրաքաղաքային աղցան, վայ մոցակ հայտնվես տանամ, ու մտածում ես էլի էլ ինչ կարելի ասարքել բան, վերջը տանը մի հատ սառնանը բացեցի, տենամ ինչ կա, ինչ կա մի հատ համով, հավեսով, տեղը տեղին, կաղամբով, սենց խառը բանջարեղեններով, աղցան պատրաստեցի, ու ինձ նենց հետաքրքիր էլի, գիտեմ, որ Նարեկը ամեն բան չի ուտում, ստենած Նարեկը սկուտի, ու հետաքրքիր էր էլի, ինչ կասեր իր արձագանքը, իմ համար շատ շատ կարևոր էր, չափից շատ, հիմա գործից արդեն սկզբից եկան փոխանակ Նարեկս նստեր սեղան, չէ ինքը, վերջը մակրությունը մինչև տեղը տեղին չանի, ուրիշ ձևի չի իլնում, ու նստեց հաց կերավ, մեկ էլ ասմա հոգ ուրես ինչ, հա, ասմ եմ տեսալա թե էլի ինչ կամեջին, թվարկմ եմ, ու ասի ասիս եթե ուզում ես, կարաս փորձես, կարաս չփորձես, ես չեմ նեղանա, որովհետև նես չի, որ կարող դու մարդ ես, կուտուրը չգամ, մեկ էլ ասմա չէ, ծոցյա ես սարկացը ուզում եմ փորձեմ, բայց դե գիտես ճիշտը կասեմ, յութուբում էլ կասեմ, սենց կեզ կատակ, կեզ լուրջ, հետա փորձեց ասմա չէ, շատ համով էր, շատ շատ համով էր, մեկ էլ հնա էց մեջ եղածին ասմա հոգործ, եսի շեսկի աղցանես պատրաստել, ասմ եմ հոն արջոն, ես ինչ նորքայելի, վերջը նիհարել ապետք, եվ այլը սենց չի լնի, առավոտ խորոված, իրիկուն խորոված, ճաշ խորոված, ես ակլնի միամիզ, մենք ամեն օր խորոված արեցինք, են որ ինչքան կարելի ահերիկ ու բոլամ, ասաց մեր լորեցին էին, կես ենց անում, ասմա հոքոր, ես կես շատ եմ սիրում, դու սենց էլ ես լավ, ասմ եմ նար, բայց ես ինչ տենց չեմ սիրում, ասմ եմ որ հետ գնաս մեր կնունքի ձիս գնա ես, հոքոր նդով կարարքին տեղը տեղին աղջկեր մի ես ինչ, ա, վերջը, հա, ասմա հոքոր ճան, ես էլ իմ վրա ասմա որ մի պուջուր ավելորդ բան ալնեմ չէ, ինքը հայերենը չի կարամել, իտ իշտատանը հայերեն խոսմ են և այլը, բայց դա երեխ են պարտեզագնացել ռուսերենով, դպրոցագնացել ռուսերենով, հայերենի մեջ մեկ մեկ նենց բարեր կոսի, որ լավ հավեսով ծիծաղս կգա,
ու սենց ասում ենք, խոսում ենք, կատակում ենք բան, ասում ա, հա, հոքոր, որ մի պուչ ուր ասում ա, վրեզ միս ավելանա, սենց կատակով, ես ասում ա, տուրնիկ կնգնեմ, ես կանեմ, ես կանեմ, ես չեմ սիրմ ասում եմ, էի ասիս, ոչ մեկն է, չի սիրմ, ուղակի վան ստացվում ա, բայց պաստորեն հավանեց, ամենակարևորն է դեր, տենց մի երևելի էլ, աղցան չէ սարկել, բայց իմ սիրելի աղցաններից մեկն էի սարկել, դե ինչքան կարելի ամսային բաներ, ու ես մեր ինգան, որ գնում ա գործի, ասում եմ, ինձ սարկեմ էլի, որ ձերոնց դուրը գա, ասենց կատակով ասնամ, մենակ ոչ մի նենց պլավ մլավ տենց բաներ չանես, աղբերետ կջղայնոնա, սենց բանով ասում եմ, դե լավ, ոնց կլնի, ու էտա, համով համով աղցաններ սարքեցինք, երկու երեք ձևի, մերոնք էլ եկան, նստին, միրքը հավեսով սիրում կտրտել էի սրճեցինք, հետո նորից հաց, եվ այլն, եվ այլն, հիմա էսա սպասում ենք ինգանգա, ինքն է որ գաս ենց կատակները շատ ենք էլի անում իրար հետ, էսա որ գա հոգու հետ խաղալու եմ ասեմ, ով ատեսել տալը հարսի առաջին, հարսնություն անի բան, ու սենց նա եմ ասում, էլի սկսեց իր ասպեմ, դե բա, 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 ոնց պատալություն պետք անեմ, թե չէ, սենց հանակ շիտակով, մենք մեր համար 20 տարի ու ավել արդեն, ես եմ ամուսնացած, ես աշուտով կլնի 21 էլի, 20 լավ, չվրազ եմ մի տեսակ, 10-ը, 8, 19 տարի էլ, ինգային եմ ճանաչում, ու ոչ մի անգամ, ես հոգիտեմ, որ ճիշտ եմ ասում, ոչ մի ավելորդ անգամ խոսակցություն չի եղել, որ ինչ մտածել եմ, են էլ ասել եմ երեխեք, հարաբերությունները պահելու համար, այդ ամենաճիշտ տարբերակնա, երբեք ես իմ դիմացի մարդուն, ջան չեմ ասի ու հետևից ասեմ, վայ հեջ լավը չեր, եթե ես ինչ բանը դուրս չգա, եթե ես ինչ բանում վստահ չլնեմ, կասեմ, կասեմ կարողա սենց լնի, կամ կասեմ կարողա, որ սենց անեմ նեղվես, կասեմ ու նոր կանեմ, բայց հենց այդ պահին կասեմ, հետո ի ոչ մի բան չեմ սիրում, հետո բառնել չեմ սիրում, ամենահետաքրքիրն է դա, մի տեսակ մտքերս ցակուցրիվ են, ստեղից ընդեղ են գնում, ընդեղից ընդեղ են գնում, որովհետև պահի տակ մինչև հաց էի սարքում բան, նայեմ ես Դավիթը մտել այջս, թե ինքը ոչ միշտ էլի մտնում այջս, իր հեռախոսով իհարկե, ու նայեմ ա, ասում եմ ինչ սանում ասում ա, դե բայց չնայեմ, ասում եմ հանգիստ, ես նկարում եմ էլ, ինչը որ, վայ ասում ա, այդ քու նկարելը, ասում եմ, դե էդ էլ իմ աշխատանք, նայ աղբեր, ինչ ես ուզում, դե ասում ա, բան չասեցի, ըտենց բաներ, էդ էլ էդ քանամ, վաղվա համար, որը հետաքրքիրա, ասում եք, մի կողմից ամուսին եմ ճանապարելու, մյուս կողմից հունիսի մեկնա երեխեքի օրնա, դե արի համ ժպտա, համ նեղվի, ինչքան ուժեղ մարդա չէ ին Արարածը, որ խորը մտացում ես կին էակը, կին աստվածը, կին արմատը, վերջը, ոնց ասեմ, որ ճիշտ ասեմ, սենց բուրը քննադատությունների մեջ չընկնեմ, բայց իրոք հզոր ենք մենք երեխեք ջան, որովհետև նույն պահին վախից մոծակներից ես նենց եմ վախը, ու մեր սենյակը մի հատ մոծակը հայտնվել, ենքանի համեմատ,
Ես մեկից եմ արդեն վախում, որովհետև ստեղ հլավոր դեռ շատ շատ մոծակների չենք հանդիպել, Նիկան էլ ասմասմամբ կալուգա շատ շատ էին, դենց բաներ, ես հա, որ նարեկը սեկա, որ արդեն հաց ենք ուտում, ասմա, հոքոր ինչ ենք ուտելու էլի քյապա, պասի վայն արջան, դու տեկավ ասմա հա շատ, Նիկան սեն ճպտում ա, դենց բաներ, ես էլ որոշեցի էտ տապակաց ժարի տանեմ էտ խոզի միսը, կարտոֆիլի հետ, աղցաններով, վերջ տանը ինչ կար, շատ էլ հավեսով, իրանք ընտեղ ուտում խմում են, սեղանը էլ չեմ հավաքի, որովհետև հեսային գան էլ կգա, մեծ երջանկություն ա, երբ որ աշխատանքդ տանը, տան հետա էլի, տան կողքնա, մի 3-4 րոպե, ոնց որ կհասնի գործի տեղը, այսօր եկավ, տեսավ, միրգը կտրած, խոսքի հածմածը կա, սենց, բայց չուզեցա էլի Նիկայմոց սենց հոգու հետ խաղամ, որովհետև մեկ-մեկ ասմա, դե ինչ ես ուզում, հերիք, ասմա, բատալություն չանենք, սենց պանեց, շաղորդս, ես էլ մեր այսօրվա օրը, մայս ամիսն էլ վերջացավ, վաղվանից արդեն ամառ, վաղվանից արդեն պայծառ մտքեր, պայծառ օրեր, պայծառ դրամատրություն, բայց մյուս կոմից եմ խառը էլի սենց, որ չես իմանում ինչ անես, ոնց անես, որ ամեն ինչ ճիշտ անես, այնպես չէ, որ ես դուրս փակել եմ, որ Ալեքսը չկա, չէ, Ալեքսը չի էլ գալիս, հենց ասում եմ Ալեքս արի բան եմ ասում, ասում ասում չէ մամ, ես պապայի մոտ եմ, չէ մամ, ես քերիս մոտ եմ, չէ մամ, ես պապի մոտ եմ, երեխեն շփվել ա ուզում, երեխեն դուք էլ եք է ասում, որ փոխվել ա, բացի դա, եթե չասեք էլ ես ինքս էլ եմ նկատում, բայց շատ շնորհակալ եմ, որ դուք էլ եք այդքան ուշադ իր հոգատար ձևով նայում, նկատում, հետևում, ասում, խոսում, ուղություն տալիս պահի տակ, որ իրոք դուրեկան այն համար եմ, որ իրոք շատ հաճելի ա, ու սենց բան ես, ու մտածում եմ, ասում եմ, բավոր ես ավաղը Նիկան գնաց, հլատեսեք, եսքան լավ օրերից հետո Նիկան գնա, պահի տակ կարա այդքան չնեղվի, որովհետև այսօր մի անգամ ասի Ալեքս, գիտես, որ պապան ես ա գնալու ա, ասում եմ մամա, բայց մենք Ստեփանավան չենք գնալու, չէ, ասում եմ չէ, ասում հետ ենք, չէ գնալու պապայի տուն, չեմ ուզում ասեմ, հա, որ ինքը ստրեսի չի ենթարկվի էլի, ուզում եմ իրան ճիշտն ասեմ, որ ստեղից հետո մենք գնալու ենք մեր տուն, ու այսօր ասում եմ պապան ես ա գնալու ա, ասում եմ մենք մնում ենք քեռի տուն, ասում եմ հա, հետո գնանք մեր տուն, պապայի տուն, ասում եմ չեմ, մեր տուն ասում ես չեմ գալու, այ էդ ա, այսօր մաման էլ ա ասում, ասում ապատ ես կեզ կարոտում եմ, ասում ես վերկաց, ոնց ասով, վերկաց, արի նստի սամալյոտ, ինչ-որ նման մի բան ասավ իրա բառերը, չեմ կարա սենց ճիշտ հիշեմ, ու Երանի իրոք ստացվեր նենց, որ կամ ընտեղ, կամ ստեղ, բայց ստեղ, ոնց նայեմ ես ապրելն ավելի հեշտ ա, գումարդ, գումարից էդ փողից, ոնց որ բան ես հասկանում, իսկ նույն ռուբլին մեր մոտ, տապշե, այսօր հետևորդները չեմ հիշում, ով էր, գրել էր 1000 դրամը հաուրու, դու մի մոռացի, որ 100 ռուբլին 1000 դրամն ա, ես կասեի, որ 100 ռուբլին մի 3000 դրամն ա, այ էդ կարգավիճակն ա, որովհետև այսօր լավ գիտեք, ռուբլու գինն էլ, դրամի գինն էլ, ինչ ու չէ, նաև դոլար եվրոյի գինն էլ, երեխեք, շատ խառնաշփոթ, շատ տարօրինակ, շատ
Ընդհանուր աշխարհը խառնվել է իրար ամեն առումով, համ խաղաղության, համ ֆինանսական, համ ամեն ինչով մի տեսակ երկիրը խառնվել է իրար, Տեր Աստված։ Խաղաղություն տուր աշխարհին, խաղաղություն տուր մեր երկրին, մեզ բոլորիս, մեր սրտերին։ Ինչքան լավ էր, այսքան որ ապրեցինք սենց, ու ստեղից են կոմ արդեն հավատացեք, որ իմ համար էլ է դժվար, բայց իմ ձեռում ոչ մի սենց բան չկա։ Ես մի տեսակ արդեն սով ուղղակի ուրախանում եմ նրանով, որ ոնց որ կարող է, էլի Ալեքսը կարողանա իրավիճակ փոխի, կարող է մեկ էլ ու ստացվի, Ալեքսն իր պապային համոզի, որ պապան վերջնականապես կտրուկ որոշում կայացնի, կամ ընդեղ, կամ ստեղ, սենց կիսատ պրատ ապրելնում ա պետք, մի կյանք ես ապրում, գոնե մի քիչ լավ ապրես, թե չէ որոնք ես ունեցած ու փառքի հետևից ամբողջ կյանքում պետքա փնտրտուքների մեջ ես։ Իսկ ես ապրել եմ ուզում, ու իմ նման շատ մարդիկ ծենան ապրեն լիարժեք ընտանիքով, խաղաղ պայմաններում, հանգիստ, թեկուզ մի կտոր հաց կիսեն իրար հետ, մյուս անգամ մի ուրիշ համեղ ուտեստ կիսեն իրար հետ, մի ուրիշ անգամ մեղվեն, մի ուրիշ անգամ ուրախանան։ Իսկ մեր տանը մի քիչ հակառակնա, որովհետև այդ հետկանը պետքա շուտ մանկուց էլի այն միջին տարիքից ստացվեր, որ ոնց ասեմ, ծնողները պահանջային, որ այ մի քիչ վախենալով այսքանը կասեմ, որովհետև անիմաստ թեմա է, այ որ տան մեծը պահանջես, ծավակն էլ երևի թե կկատարել էլի, այդ պահը մի քիչ բացաթողնվել, ու հենց ձեզ բարձթողի էլ գնաց էլա, հմի էլ արդեն շատ ուշամ, բայց գիտեք ուժեղ եմ, պայքարող եմ, հույսեր չեմ կորցնում, մտածում եմ, ասում եմ, երևի թե Ալեքսը կարա էլի սենց իր այն փոփլիկ թատիկներով իրավիճակը փոխի, ամեն ինչ իր այս փոփլիկ թատիկի կողմը քաշի, ու կարողանամ այնպես անի, որ իր պապան գատուն կամ մեզ տանի իր մոտ, բայց ավելի շատ ես գիտեմ, որ ինքը չի ուզում, այսպես ասած, մեզ բերի ստեղ, ինքն ուզում ա իր հայրական տան ծուխը ծխա, հայրական տան դռները միշտ բաց լինի, և այլն, և այլն, և այլն, ու դրա համար մի տեսակ այսքանից հետո մտածում եմ, միգուցե կարողանա Ալեքսես մի քիչ իրավիճակը փոխի, ու հենց այս լավ հույսերի, հենց այս լավ մտքերի, հենց այս լավ գաղափարների արտահայտվելու հետ միաժամանակ ձեզ ասեմ բարի գիշեր, այսօր էլ ունեցանք այսպիսի օր, հետ չգիտեմ ինչ վերնագրեմ, նայեք պապա վաղը գործի ես, առավոտը պետք ա գնալ։ Տեսակ մի քիչ ուշ բացեցի դուրը, պապա մի դու վաղը գործի ես,
Աստված իմ։ Ու ինչ ասեմ, ձեզ ասեմ բարի գիշեր, ես էլ ես կամեմ, կհանդիպենք վաղն առավոտյան, բարի խաղաղ գիշեր բոլորիս։